Սամվել Կարապետյանը արդեն ամիսներ շարունակ կալանքի տակ է, խորհրդարանական ընդդիմությունը ժամանակ առ ժամանակ այդ մասին հայտարարություններ է անում, մեծ ձևով շարժում էլ այ հիմա մտածում են, այ կտեսնեք ընտրությունների ժամանակ մեր ձևով շարժումը ինչ արդյունքների կհասնի, մի քիչ էլ համբերեք, չէ, հարգելիներս, Սամվել Կարապետյանը ազատ չի արձակվելու, առնվազն մինչև ընտրությունները։ Մեր ձևով շարժումն էլ չի գրանցվելու, իշխանությունները չեն գրանցելու, մոռացեք։ Խորհրդարանական ընդդիմությունը շատ լավ գիտի, որ դա այդպես է։ Բայց նրանց ըստ երևույթին ձեռնտու է, որ այո, Սամվել Կարապետյանը մնա կալանքի տակ, մեր ձևով շարժումն էլ չգրանցվի։ Եթե չեն ուզում այդպես լինի, կարող են հենց հիմա, հենց այսօրվանից ամբողջ քաղաքական դաշտի մասին է խոսքը։ Կարող են հայտարարել, չէ՞ որ գիտեք, եթե հանկարծ մեր ձևով շարժումը չգրանցվի, մենք բոլորս չենք մասնակցելու այդ ընտրություններին։ Հասկանում եք, չէ՞, սա ինչ լուրջ հարված կլինի իշխանություններին։